Ուելո առիթից ուզում եմ անդրադառնալ նաև Ադրբեջանի ղեկավարի վերջին հայտարարություններին, որոնք նվիրված էին թե ինձ, թե Հայաստանին։ Բոլորդ գիտեք, որ Կովկասում իրեն տղամարդ համարող անձը իր հակառակորդի հետևից չի խոսում, չի բամբասում, չի ակլորանում։ Իսկ թե ինչպես էր ժամանակին իրեն պահում İlham Aliyev'i իմ ներկայությամբ, ոչ միայն ես եմ դա շատ լավ հիշում, այլև Մինսկի խմբի համանախագաները եւ նրանց երկրների ղեկավարներն են հիշում։ Եթե ինչ-ինչ ուժեր քեզ սկուտեղի վրա նվեր եմ մատուցել, ապա հիշիր, որ եւ դու, եւ հայրդ պարտվել եք Հայաստանի նախորդ երեք նախագաներին, թե ռազմիդաշտում եւ թե դիվանագիտության դաշտում։ Դու բոլորիս լավ գիտես, որ եթե չլիներ 2018 թվականի դրսի ուժերի մեծ օժանդակությամբ Հայաստանում տեղի ունեցած իշխանապողությունը, ապա դու կոականջի հետևը ավելի շուտ կտեսնեիր, քան Շուշին ու Հադրութը։ Արցախի հարցը լուծված չէ, քանի դեռ հստակեցված չէ Արցախի կարգավիճակի հարցը, եւ քանի դեռ արցախայության անվտանգությունը լրջագույն սպառնալիքի տակ է ամեն օր եւ ամեն ժամ։ Ուզում եմ հույս հայտնել, որ հայ ժողովուրդը չի մոռացել իր արժանապատվության եւ իրավունքների մասին, չի մոռացել իր հազարամյա պատմության դառը դասերը եւ հետեւություններ կանի, քանի դեռ ուշ չէ։ Պարտության եւ դավաճանության խարանն այլևս հավերժ գրող իշխանությունները մեզ փորձում են ներկայացնել որպես պատերազմի հրձիկներ, հանրության շրջանում բորբոքելով նոր պատերազմի հետ կապված վախեր։ Ուզում եմ մեկ անգամ եւս հայտարարել, մենք պատերազմի կուսակցություն չենք, մենք պատերազմ չենք ուզում, քանզի անցել ենք արցախյան բոլոր պատերազմներով, քանզի ինքներս էինք պատրաստ եւ հիմա էլ պատրաստ ենք ցանկացած զոհողության, այլ ոչ թե հիմար որոշումների եւ բորբոքված մեծամտության արդյունքում մարդկանց տանել մահվան